Բարելույս ձեզ, հույսով եմ լավ եք, բոլորիդ մաղթում եմ լավ շաբաթասկիզբ, երկու շաբթի օրերը ես ինքս էլ այդքան չեմ սիրում, շատ ծանրաբեռնված օրեր են աշխատանքի առումով, այդքան է, եկեղեցուց դուրս եմ գալիս, առավոտյան աղոթքս վերջացրեցի, դուրս եմ գալիս ու մի բան նկատեցի, որի մասին ուզում եմ խոսել, որովհետև շատերը վստահ եմ այդ խնդիրը ունենում եք ձեր տներում ու նաև գովելի է, պատասխանատության հարց է, բայց վախենալու բան չէ, շատերը իրենց տներում ունեն սրբի նկարներ, տարբեր տեսակի, չգիտեմ, խաչեր, աշկի ուլունքով, տարբեր, չգիտեմ, աղոթագրքեր, կամ շատ-շատ բաներ էսպես, որ իրենք մտածում են, որ իրենց տանը դա ավելորդություն է, ուղղակի, չգիտեմ, ոմանք վախենալով, ոմանք եկեղեցու աստծո նկատմամբ, այսինքն ինչ-որ մի բան իրենց խանգարում է, միշտ որ եթե իրենք ավելորդ են հավանում այդ իրը, այդ նկարը, այդ իկոնան, սրբապատկերը կամ այդ, չգիտեմ, խաչը, ինչ-որ է, գցեն, ու շատերը որոշում են, որպիսի բերեն եկեղեցում թողնեն, կոպիտ ասած ոնց որ իրենց վրից այդ մեղքի զգացողությունը գցեն, թողնեն եկեղեցու վրա, որը ճիշտ չէ, բայց ոչ մի վատման չկա, ուղղակի դուք ինքներդ, ասենք, եթե ունեք ինչ-որ մի սրբապատկեր, որը, չգիտեմ, կան անգամ սրբապատկերներ, որոնք նաև գայթակղություն են առաջացնում ու դուք չեք ուզում ձեր տանը ունենաք դրանք, դուք ուղղակի դա կարող եք վառել, չգիտեմ, ինչ-որ խարույկի մեջ, մաղլի մեջ, երբ որ որոշել եք, որ խորոված պիտի անեք, այնպես որ ոչ մի վատ բան չկա, մեղք չեք գործում դուք, երբ որ դուք այդ տվյալ իրը ուղղակի, չգիտեմ, վերացնեք, վառեք, գցեք աղբը, այնպես որ հարկ չկա բերել եկեղեցի, հենց այսօր ես երկու դեպք արդեն նկատեցի եկեղեցում, գիտեք, որ օրվա մեջ մի քանի անգամ եմ լինում եկեղեցում, շատ ուշադիր եմ, տեստում եմ, այնպես որ ես վստահ եմ, որ բոլոր, գրեթե բոլոր հայ ընտանիքներում այս խնդիրը կա ու շատերը վախենում են սրանից, վախենալու բան չունեք, Աստված ձեզ հետ, լավ շաբաթասկիզբ։